որևէ իշխանություն որևէ մեկին քաղաքական հետապնդման է ենթարկում, կասկածի տակ է դնում ամեն ինչ, այո, համաձայն եմ լինում 100%-ով։ Պարոն վարչապետ, նաև ձեր չի մտահոգում այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունում կա պաշտոնյալ, ստանում է բարձր աշխատավարձ, օգտվում է ծառայողական մեքենայից, սակայն աշխատանքի չի ներկայանում, խոսքը սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի մասին է, և խորհրդարանական երկրի խորհրդարանը նախաձեռնությամբ հանդես չի գալիս նրա լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ։ Եթե այդպիսի երևույթ կա, իհարկե մտահոգում է, չի կարող չմտահոգել։ Ես առաջին անգամ եմ լսում ճիշտ ասած այդպիսի բան, և կհետաքրքրվեմ ավելի մանրամասն։ Կան այդպիսի քաղաքացիներ, ովքեր 2017 թվականի ընտրություններում ընտրակաշարք են վերցրել և քվեարկել ընտրակաշարքով, և 2018 թվականին դարձան նոր Հայաստանի քաղաքացի։ Այդպես էլ կարող են լինել բազմաթիվ մարդիկ պետական կառավարման համակարգում, բազմաթիվ քաղաքացիներ կային, ովքեր, երբ որ ես ասում եմ, Հայաստանում առանց բռնության հնարավոր են քաղաքական փոփոխություններ, համարում էին իշխանության պրոյեկտ մեզ, ոչ առանց իշխանական լրատվամիջոցների օգնության։ Այդ մարդիկ ինչպես դարձան, 100,000-ավորներով, ինչպես դարձան նոր Հայաստանի քաղաքացի։ Դա այդ հնարավորությունը սահմանափակված չի որևէ գերատեսչության, աշխատողի կամ չաշխատողի, որևէ քաղաքի, գյուղի բնակչի համար, որևէ մարդու համար։